Հունիսի 26-ին Հիդրալիևի անվան միջազգային օդանավակայանում Ադրբեջանի Հանրապետության նախագահ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևին է ներկայացվել Իտալիայի Հանրապետության Լեոնարդո ընկերության արտադրության J-27 Սպարտան տիպի ռազմատրանսպորտային ինքնաթիռը։ Միջոցառմանը մասնակցել են Իտալիայի պաշտպանության նախարար Գիդո Կրոզետոն, Իտալիայի արտաքին գործերի միջազգային համագործակցության փոխնախարար Էդմոնդո Չիրիելին և Լեոնարդո ընկերության նախագահ Ստեֆան Պոնտեկորվան։ Ադրբեջանի Հանրապետության պաշտպանության նախարար գեներալ Գնդապետ Զաքիրասանովը զեկուցել է զինված ուժերի գերագույն հրամանատար Իլհամ Ալիևին։ Պետության ղեկավարին զեկուցվել ինքնաթիռի մարտավարական և տեխնիկական բնութագրերի շահգործման և այլ ցուցանիշների մասին։ Հաղորդվել է, որ օդանավը ի վիճակի ինչպես պաշտպանական, այնպես էլ քաղաքացիական պաշտպանության արտադրանքի կատարել բարդ աշխարհագրական տեղանքում և օպերատիվ պայմաններում։ J-27J Սպարտան ինքնաթիռը կօգտագործվի ռազմական փոխադրումների, դեսանտայինների և բեռների օդից իջեցման, ինչպես նաև բժշկական առաքելությունների կատարման համար։